Հյուրջան, բաջոր բոլորին։ Ես հենց հիմա էսա ցեմենտ ենք բարձում։ Էսա ցեմենտը բարձում է ուղաթիռի մեջ։ Էսա գրուզատրանսպորտի ուղաթիռի մեջ բարձում է, այս ցեմենտով լցվում են անտառները, մեղրի այդ անտառները, որ հերդեվում են, ագին լավ էֆեկտիվ բանա որակավորում էլի, արդյունք է տալի էֆեկտիվ, բարև ձեզ, հրամանակություն։ Ոնց ես ցեմենտով բարձում եք, ժողովրդին հետ եմ ուզում իրազեկել, որ չմտածեն ինչ որ այլ բան կա էլի, հա, որ էսի ընդամենը բանը հրդեհները բանը կասեցնելու մարելու համար է։ Էս բան ժողովուրդ ջան, հա, ծախտայինից որ արվում է նորմալ, ուղագին արդեն երկու ռես արել են ու իրա լավ դրական արդյունքները կա, ֆիքսվում է, այնպես որ կարող եք անհանգստություն չունենալ, սա միայն հրդեհները անտառային մարելու համար են։ Ահա, ինչքան բան, հաջողություններ եմ ախտում բոլորի։ Ես պես շրջեմ երկու, այսպես։